Միջերկրական ծովում խեղդված 3-ամյա սիրիացի տղայի և նրա ընտանիքի ողբերգական մահը կրկին միջազգային օրակարգ է բերել սիրիական ճգնաժամն ու անտուն մնացած հազարավոր փախստականների հարցը։ Սիրիական Կոբանից հունական քոս կղզի հասնել ցանկացող ընտանիքի ամենափոքր անդամի Այլանի անշնչացած մարմինը նկատել էին Թուրքիայի Բոդրում քաղաքի ափերին։ Փախստականներին տեղափոխող նավի խորտակման հետևանքով խեղդվել էր ավելի քան 1 տասնյակ փախստական, այդ թվում երեխայի մայրը, 5-ամյա եղբայրը, փրկվել էր միայն հայրը։ Վերջինս ցանկությունը հայտնել իր հարազատներին թաղել հայրենի Կոբանիում։ Թուրքական ոստիկանության ուղեկցությամբ այսօր զոհերի մարմինները Ստամբուլից տեղափոխել են Շանլուուրֆա, ապա Կոբանի։ Թուրքական դողան լրատվական գործակալության տեսախցիկի արձանագրած սարսափելի կադրերը մեծ արձագանք են գտել ինչպես Թուրքիայում, այնպես էլ աշխարհում։ Այսօր Ստամբուլում հարյուրավոր մարդիկ բողոքի ցույց են անցկացրել, կոչ անելով միջազգային հանրությանը սթափվել և անտարբեր չլինել մարդկային ողբերգության հանդեպ։ Տեղի ունեցածին անդրադարձել է նաև Թուրքիայի ղեկավարությունը։ Նախագահ Թայիպ Էրդոանը հայտարարել է, որ ստեղծված իրավիճակի համար մեղավոր են արևմտյան բոլոր երկրները։ Սա միջերկրական ծովում տեղի ունեցած առաջին ողբերգությունը չէ, որի հետևանքով մարդիկ, այդ թվում երեխաներ են մահանում։ «Որտեղ է մարդկության խիղճը», հայտարարել է Էրդողանը, նշելով, որ արևմուտքը միջերկրական ծովը վերածել է փախստականների գերեզմանոցի։ Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութողլուն ելույթ ունենալով B20-ի տնտեսական համաժողովի ժամանակ համաշխարհային առաջնորդներին կոչ է արել մտածել փախստականների մասին։ Թուրք պաշտոնյաները բազմիցս հայտարարել են, որ Թուրքիան ապաստան է տվել ավելի քան 1.5 միլիոն սիրիացի փախստականի։ And UN Security Council will take a decision how to protect Syrian people in Syria. Սիրիացի փախստականների խնդրին արձագանքել է նաև պաշտոնական Վաշինգտոնը։ Պետքարտուղարության խոսնակ Մարկ Թոները այսօր հայտարարել է, որ ցնցված է խեղդված երեխայի պատկերից։ Նա ընդգծել է փախստականների պաշտպանության հարցում համագործակցության անհրաժեշտությունը, տեղեկացնելով, որ Միացյալ Նահանգները նախատեսում են մինչև տարվա վերջ 1800 սիրիացի փախստական ընդունել։ Շուրջ 4.5 տարի շարունակվող պատերազմի հետևանքով փախստական դարձած սիրիացիների հարցը օրակարգային է նաև Եվրամիությունում։ 10-նորից Դաշինքի անդամ երկրների ներքին գործերի և արդարադատության նախարարները արտահերտ նիստ կանցկացնեն այս հարցով։ Մինչ այդ Մեծ Բրիտանիայի վարչապետ Դեվիդ Քեմերոնը այսօր հայտարարել է, որ Բրիտանիան պատրաստ է ընդունել 1000-ից ավել փախստականի, իսկ Չեխիայի և Սլովակիայի իշխանությունները կարող են միջանցք բացել, ապահովելով սիրիացի փախստականների անցումը Գերմանիա։ Տարեսկզբից արդեն Եվրոպան շուրջ 350,000 ներգաղթյալ է ընդունել, որոնց մեծ մասը Սիրիայից են։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի վարչությունը Եվրամիության երկրներին կոչ է արել ևս 200,000 փախստական ընդունել։